քեզ դրսում սիրող ինչ-որ մեկի կարիքն է զգում, բայց մի մոռացի, թե որտեղ են քո ապագայում մեզ ինչա սպասում։ Հենց դրա համար էլ ես կամուսնանամ քոյի հետ։ Կարող եմ ձեզ օգնել։ Երևի ձեր կնոջ համար եք ուզում ունենալ։ Չափս ասեք, ես կտամ։ Նանա, խնդրում եմ, բաց աչկերդ, բալես, բաց։ Ինչ է եղել նանային։ Երեխուս մի բան եղավ, երկուսի դե կսպանեմ։ Հիմա ես սրանից ինչ հասկանամ։ Այս թվերը ինձ ոչինչ չեն ասում, Սևակ։ Սրան շնորհիվ վերջի շրջանում ընկերությունում որոշակի կայունություն է նկատվում։ Այս ուզում եմ, որ Անուշին հետ վերադարձնենք ընկերության նախագահի պաշտոնը, բայց կեղծ փաստաթղթերով։ Հա, հա, ինձ ամեն ինչ կարքին է։ Ինչ ես անում, հաս մի քետ գնա։ Հասմիկ, ես եմ Անուշնա, Հասմիկ։